բույսը 4 էլ է։ Ուշադրություն դարձրեք, տեսեք արդեն այս բույսի շքան էլ ճեղես էլ չի վերականգնվի։ Կարտոֆիլի 1 հեկտար ցանկատարածքը գրեթե ամբողջությամբ չորացել է։ Երկու գյուղերի տարածքով անցնող 17 կիլոմետր երկարության ջրանցքի մոտ այգաբաց գյուղի դաշտեր ջուր չի հասել։ 3-4 անգամի փոխարեն մինչև հիմա դաշտերը 1 անգամ են ոռոգել։ Վեգետացիային բնորոշ աճը դադարել է։ Տեսեք տաղի կարտոշկեն։ Արդեն թորմշած վիճակում է։ Ստեղից եկամուտի հույս ընդհանրապես չունենք, դաժե հնարավոր է մինչև սեպտեմբեր ամիսը սպասենք, այս ընդհանրապես ոչ մի բան չի առնի քանդելու։ Այգաբացում ու հարակից գյուղերում ևս 7 հեկտար կարտոֆիլի ցանկեր ունեցող գյուղատնտեսը չորացած բույսը ջրելու անհրաժեշտություն այլևս չի տեսնում։ Միևնույն է, բույսը փրկել հնարավոր չէ։ Իմաստ չեմ տեսնի, եսի քանդելու, նորից ծախսենելու, աշխատանքներին փող տալու։ Ավելի լավ է, մեկ դուժել ենք, ավելի շատ չդուժենք։ Ես տարի ես ավոր երաշտի պատճառով կարնանա ցանկարին ընդհանրապես քաղելու ենթակա չէ, 250 հեկտար, իսկ 400 հեկտար էլ հաշնանացան ծորեն ունենք, միջինը լավագույն դեպքում 5-10 ցենտներ։ Միայն այգաբացում կարտոֆիլի 60 հեկտար ցանկերից 30 հեկտարի բերքը վնասվել է ոռոգման ջրի բացակայության պատճառով, իսկ աշնանացան ծորեն ու կարնանացան գարին չորացել են և մոտ 2 շաբաթ շուտ են հասունացել երաշտի ու ուժեղ քամիների պատճառով։ Դա ծորենը երաշտի պատճառով ես մի բան չեղեք, հալ են նայ, կեսը էլել է, պսանում չեղը ճարի օր առաջ կայինք, ես մի բան չկա, իմ արդերս 5 հեկտար ցանկ ունիմ, 1 հեկտար եմ խաղել եմ, 400 կիլո բերք եղե, որը բդի գոն 2 տոննա եղնի։ Կարող է խաղես 200 կիլո էլնի, ես չգնամ, 200 կիլոն ինչ է խոսքի, դա սերմացումը չի փակի։ Չորային եղանակների պատճառով որոշ դաշտերում հիմնականում գարու և վարսակի հասկերը կարճ են մնացել, կոմբայնը քաղել չի կարող, եղած հասկն էլ նվազ է ու չհասունացած, գյուղացիները եղած բերքը ստիպված թողել են դաշտերում։ Հասած եմ, էջը բան չկա, իրեք կյալը անջարդել ենք, ինչ կա ստեղ, ինչը տանի մարդը տունոր խոսքի, ստեղ ինչ կա, բան չկա։ Մերիգ է կամերջը, հա։ 8 հեկտար ցանել եմ, հեկտար 20 կորնգի, թազա կորնգին է վարել է, լարև չկա, 4 հեկտար ավյոզը, 3 հեկտար է կարի, բավշը կոմբայն չէ մծրը, ստիս պետար է։ Իմա շունի կաղել եմ, մե հեկտար եմ կան հունձը, արժե 23,000 դրամ, մե հեկտարից խոսքի գելնի 50 կիլոգրամ կարի, իմ աստունի էտ 50 կիլոգրամը 6,000 դրամ կկազմի, քաղը 23,000 դրամ հունձը, ասենք քառակի անգամ էժան է ստացված բերքը հունձի արժեքից։ Երաշտի ու ոռոգման ջրի սակավության վնասների հաշվարկը գյուղացիական տնտեսություններն անում են հողի վարուցանկի պարարտացման ծախսերի համեմատության մեջ։ Գարնանը վերցրած վարկերի միայն տոկոսները փակել չեն կարողանա, իսկ հետևանքում նախորդ տարվա պարտքերին կավելանան նորերը։ Հանձնաժողով Ախուջանի գյուղապետարանից են եկել, գրանցել են վնասները, որ ներկայացնեն պետությանը։ Ակնկալիք ունի՞, թե ակնկալիք ճիշտ ասած չունիմ, բայց լավ կյանը որ գյուղացուն չանտես են էլի, գոնե ինչ-որ բանով ոգնեն վարկերի տագիս տուսկան։ Բդի կան նգարեն հողադուցվի էլի, մեր բանեմ ժողովրդին, թե սերմով է, թե հողի հարգով է, թե ինչով է, մեր բանովըն բդի ոգնեն էլի, թե չեսպես օրգանած, մյուս տար հեշմարդը չի ցանե։ Դաշտերի բերքին հասցված վնասների մոտավոր գույքագրում կատարել են համայնքների գյուղբաժնի մասնագետները, նրանցից էլ պահանջել են վնասների հաշվարկները ներկայացնել մարզպետարան, այստեղից էլ թվերն ու տվյալները հասցնելու են միջգերատեսչական հանձնաժողով, իսկ թե միջգերատեսչականից մասնագետներ արդյոք գալու են գյուղ, համայնքին բան չեն ասել։ Մեր Ախուրյան համայնքի տեղի հանձնաժողով է եկել, համայնքում ուսումնասիրել են, հիմա այդ փուլում է, ճշգրտում ենք անվանական մարդկանց, ով ինչ վնաս է կրել, որպեսզի արդյունաբերությունը ներկայացնենք մարզպետարան, իրենք էլ ներկայացնեն միջգերատեսչական հանձնաժողովին։ Այգաբացում այս տարի գյուղացիական տնտեսություններից շատերն են իրենց ցանկատարածքներն ապահովագրել, բայց ապահովագրական ընկերությունների պայմանագրերով երաշտի դեպքում փոխհատուցում նախատեսված չէ։ Ահագին մարդիկ կան, ահագին տնտեսություններ կան, ապահովագրել են ես տարի հացահատիկը,
բայց ապավագրությունը չի անդրադառնում երաշտին։ Միան կարգադարության հրդեհի ջրեղեղի համար, երաշտի համար չեն ապավագրում։ Վնասներ կրած համայնքները դեռ սպասելու են, թե հանձնաժողովներում ինչ եզրակացություն կարվի, և դեռ սպասելու են աշնան բերկահավաքին ու խոթունձին։ Երաշտի պատճառով այս տարի մարզում նաև անասնակերի դեֆիցիտ է։ Տասնյակ համայնքների խոթարկերում ու անգամ ցանովի բազմամյա ցանկերում անասնակեր չկա։ 3 հեկտար խոթարկից հողատերը ստացել է ընդամենը 11 հակ խոթ։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։